Միացյալ Թագավորության և Իռլանդիայի հայոց թեմից փոխանցում են, որ Հեյզում էկումենիկ գործիչների համաժողովի ժամանակ տարբեր եկեղեցիների շուրջ 100 առաջնորդներ աղոթել են Արցախի ժողովրդի համար։ Կովենտրի, Լիցի և Սաութվորքի եպիսկոպոսները, որոնք Լորդերի պալատում ելույթ են ունենում արտաքին գործերին առնչվող թեմաներով, հանդես են եկել հայտարարությամբ, դատապարտելով Լեռնային Ղարաբաղում իրականացվող բռնությունները։ Մեր սրտերը ցավում են բոլոր նրանց համար, ովքեր Լեռնային Ղարաբաղում բռնությունների են ենթարկվում։ Աղոթում ենք բոլորի համար, ում կյանքն ու ունեցվածքը վտանգված է, և նրանց համար, ում համար այս փուլը վերջինը եղավ տառապանքի երկար ու ողբերգական շրջանում։ Մենք դիմում ենք Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին և մարդասիրական այլ կազմակերպությունների, որ կատարեն իրենց պարտքը, մարդասիրական օգնություն և աջակցություն ցուցաբերեն բոլոր կարիքավորներին։ Մենք շարունակում ենք աղոթել այս երկարատև հակամարտության ոչ բռնի լուծումների համար։ Գերմանիայի քրիստոնեական եկեղեցիները դատապարտել են Լեռնային Ղարաբաղում բնակչության նկատմամբ բռնությունը։ Գերմանիայի կաթողիկե եպիսկոպոսատ ժողովի և ավետարանական եկեղեցու խորհրդի նախագահները, միջեկեղեցական կենտրոնական խորհրդի նախագահը միասնաբար քննադատել են Ադրբեջանի կառավարության կողմից իրականացվող զանգվածային ռազմական գործողությունները։ Դատապարտող հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Ռազմական գործողություններն ու տարածաշրջանի շրջափակումը պետք է անհապաղ դադարեցվեն։ Հայաստանից Լեռնային Ղարաբաղ միակ ճանապարհի 9-ամսյա շրջափակումն արդեն հանգեցրել է հումանիտար աղետալի վիճակի։ Սահմռկեցուցիչ տեղեկություններ ենք ստանում այն մասին, թե ինչպես սովից թուլացած երեխաները հրետանային կրակի տակ չեն կարողանում ժամանակին հասնել ապաստարաններ։ Չի կարելի թույլ տալ, որ մարդու իրավունքների այսպիսի աղաղակող խախտումները համաշխարհային հանրության ուշադրությունից դուրս մնան։ Մենք դատապարտում ենք ռազմական ագրեսիան, ինչպես նաև մարդկանց սովի մատնելը, որպես զենք օգտագործելը։ Համաշխարհային հանրությանը կոչ ենք անում հիշեցնել Ադրբեջանին բնակչության նկատմամբ մարդասիրական վերաբերմունք ցուցաբերելու պարտավորության մասին։ Հակամարտությունը պետք է լուծվի բանակցությունների սեղանի շուրջ, ոչ թե տեղի բնակչության բռնի վտարմամբ։ Կոչ ենք անում քաղաքական առաջնորդներին ապահովելու Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձությունների հնարավորին չափով ամբողջական փաստաթղթավորումը։ Գերմանիայի կաթողիկե եպիսկոպոսատ ժողովի ավետարանական եկեղեցու խորհրդի և Գերմանիայի միջեկեղեցական կենտրոնական խորհրդի նախագահները միասնաբար խնդրում են համերաշխ աջակցություն ցուցաբերել Կովկասում ապրող մարդկանց։ Որպես քրիստոնեական եկեղեցիներ մենք կոչ ենք անում աղոթել բոլոր նրանց համար, որոնք տարապում են կանխամտածված կերպով ստեղծված մարդասիրական աղետի և ռազմական ագրեսիայի հետևանքով։ Մեր համայնքներին խնդրում ենք իրենց բարեխոսական աղոթքներում հիշել ծանր վիճակի մեջ հայտնված Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։